կառավարության օրինձ օգնած լինեն։ Ես ավելի հեշտ եմ աշխատում արտասահմանյան կառավարությունների հետ, քան մերոնց հետ։ Ինչ իմաստով, ասեմ ձեզ ինչ իմաստով։ Բանակի իմաստով, ազատականների իմաստով, բանակից ազատվելու, բանակի այն մարզիկ ունեն, որ 16 հատ անձրագիր է ստացել։ Աբսուրդ չէ այդ անձրագիրը։ Դա փող չի ծախսել պետությունը այդ անձնագրի վրա։ Տվել են 21-22 օրով անձնագիր։ Ասում է, բա հաջորդը հավաքները սկսվում է։ Երբ որ այդ մարդը 4 տարի տարեկետման մեջ է, ինչի՞ չեք միանգամից 4 տարով տալիս։ Ես ուրիշ բան եմ առաջարկել մեր կառավարությանը, հիմա էլ եմ ուզում առաջարկեմ։ Եթե դուք կասկածում եք մեր վրա, կես անգամից էլ նա կարող է թողնել փախնել։ Կես անգամ, մի անգամ հասավ սահման անցավ, էլ կարող է հետ չգա։ Պլյուս դրան, բերեք այդ անձնագրերը, տվեք 10 տարով անձնագրերը, գնա մրցումների, հետ գամ տամ ձեզ, պահեք ձեր սեյֆում, որովհետև եթե նրանք բանկային ինչ-որ հաշվարկներ ունեն, ID քարտ ունեն, նրանով է արվում Հայաստանում, պրոբլեմ չկա, այդ անձնագրերը միայն դուրս գնալու համար են մեզ պետք, տանք ձեզ մի ամիս մնացած, 2 ամիս մնացած, 15 օր մնացած, էլի նորից մեր վստահեք մեզ, տվեք մարդուն, որը կգա կստորագրի, կանձնագրերը տվեք, վերջանալուց հետո բերեն անմիջապես հանձնեն, դրեք սեյֆ, բայց ի՞նչ դժվար է դա։ Մի քանի անգամ ես դակրել ոչ Հայաստանի Հանրապետության օրենսգրքը։ Ինչ է, երբ կարելի է կրկնել, որ այս մարդիկ օրենքից դուրս մարդիկ են։ Ինչի՞, գիտեք, 20-30 տարեկան մարզող օրինակ եմ բերում, Գոր Մինասյանը ուղիղ 20 տարի է մարզում է, 20 տարի ամեն օր պայուսակդ վերցրավ գնա նույն տեղը արի, իր ոչ մի բանի մասին չմտածես, դա կորցել է իր երիտասարդ կյանքը, ամեն ինչ կորցել, հիմա 30 տարեկան է, էլ նրանից օրենքներ ես պահանջում, թե ինչ դրա հետ միասին 250 կիլոգրամ գլխի վերևում պահում է և դառնում աշխարհում կամ չեմպիոն, կամ երկրորդ տեղ, կամ մրցանակակիր։ Այ իմ խնդրանքս կառավարությունից սա էր, և ավելի շատ ես ուզում էի այս հանդիպման ժամանակ այդ արտահայտվի։ Չգիտեմ, միգուցե ես սխալ եմ ասում, բայց պատկերացրեք, որ սխալ չեմ ասում, պատկերացրեք, որ իմ խնդրանքս է դա, պատկերացրեք, արդեն ես էլ եմ հոգնել դրանից, որովհետև բացի նրանց, որ գլխավոր մարզիչն եմ, նրա հետ միասին էլ և գլխավոր քարտուղարն եմ, որի աշխատանքի օրենքի մեջ մտնում է դեռ այդ մնացած այդ թղթաբանությունը, բոլոր այդ փաստաթղթերի գործարքները, դրա հետ միասին էլ ենք անում, բայց խնդրում եմ, ընդամենը խնդրում եմ, թույլ տաք արագացնենք դա, դա անենք հեշտ, որովհետև 6 ամիս է ուզում, օրինակ, հիմա փոքրիկ օրինակ դեր, քանի թե հիմի կա, սեպտեմբեր ամսին խնդրեցին գո Սաուդյան Արաբիայի համար մեր անձնագրեր տաք, ավելի շուտ հունիս-հուլիս ամսին էլ, որ Սաուդյան Արաբիան վիզայով էր, պետք է մեզ անձնագրեր տային, որտեղ մեր անձնագրերն էլ ուժը կործում, այնքան կարճ ժամանակ են տալու, տվել են մինչև օկտեմբեր։